քիչ առաջ Թուրքիայից Վարդոց օտանավակայանում վայրէջք կատարեց այս նոր ինքնաթիռը։ Այն այսուհետև կրելու է հայրենական մեծ պատերազմի հերոս Մարշալ Հովհաննես Բաղրամյանի անունը։ Արմավի ավիաընկերության ձեռք բերած Airbus A320 ինքնաթիռը մինչև Հայաստան ժամանելը շահագործվել է Չինաստանում, թռել է մոտ 30,000 ժամ։ Չնայած դրան, ավիաընկերությունը վստահեցնում են, որ այն նորը և լավ վիճակում է։ 30,000 ժամ է շահագործված, բայց այս տիպի ինքնաթիռի համար դա բավականին լավ ինքնաթիռ է։ Ինչ արժե նոր ինքնաթիռը, չակերտները չբացեցին, միայն նշեցին, որ ավելի էժան է։ Մինչև տարեվերջ Արմավյան ծրագրում է ձեռք բերել ևս 2 նոր ինքնաթիռ։ Գանե Հակոբյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՊՖ։ Իդեպ գործարար Միկա Բաղդասարյանը նշեց, որ Հայաստանում գազի գնի թանկացումը որոշ չափով ազդել է իրեն պատկանող Միկա ցեմենտ գործարանի աշխատանքի վրա։ Многие предприятия сегодня переходят на уголь, в том числе наш цементный завод.